միլիարդ դրամ, որից կառավարության պահոստային ֆոնդից հատկացումները 66 միլիարդ դրամ, COVID-ի եւ ռազմական նշանակության ծախսերին ուղղվել են համապատասխանաբար 1.6 միլիարդ դրամ եւ 9 միլիարդ դրամ, գործողումների եւ պատվիրակությունների ընդունելության գծով 0.6 միլիարդ դրամ։ Արդյունքում վերաբաշխումները բացառումներից հետո կազմել է ավելի քան 62 միլիարդ դրամ, հասնելով օրենքով սահմանված 3% վերաբաշխումների շեմին։ Կարող եմ ասել նաև, որ կառավարության կողմից այս որոշումը ընդունվելուց հետո իրականացվել են հավելյալ վերաբաշխումներ, մասնավորապես պաշտպանության նախարարությանը հատկացվել են 11 միլիարդ դրամ եւ 12 միլիարդ դրամ գումար, այսօր կառավարության որոշումով ընդունվել են այդ որոշումները, եւ որոշ վերաբաշխումներ նաեւ եղել են սոցիալական պաշտպանության գծով, որոնք տեղի են ունեցել այս որոշումը ընդունելուց հետո։ Այս սա է ընդհանուր պատկերը, եւ մենք ներկայացրել ենք նաեւ Excel տարբերակով ամբողջ բոլոր վերաբաշխումները, որպեսզի պատգամավորները կարողանային տեսնել տարվա ընթացքում ինչ հիմնական ուղղություններով են տեղի ունեցել մեր վերաբաշխումները, որոնք եւ բացատրել, թե ինչով են պայմանավորված եղել այդ վերաբաշխումները։ Եթե կարիք կա մանրամասն ըստ ոլորտների զեկուցել ձեզ, թե հիմնական որ ուղություններով են տեղի ունեցել այդ վերաբաշխումները, եւ սիրով կարող եմ դա անել։